Դուք այսօր ինչ ակնկալիքով եք այստեղ։ Անկալիքով ես Սամվել Կարապետյանին ուզում եմ ազատություն եղնի, որ մեր ժողովրդի թիկունքի կանգնի, մենք հասկանանք, որ մենք վարչապետ ունենք։ Իրա նման ամուր մարդ ա պետք մեզ վարչապետ լինելու համար։ Ինքը ազնիվ մարդ ա, նա ոչ մի բանից չի խուսափում, ժողովրդի կողը կայնած ա, ամեն հարցերում եղել ա, ինքն էլ եղբայրներ, բայց ինչ ա նշանակում, մի հատ խելագարի լսում են, էս էս վիճակ ա մեր խուճապի եմ ասում ժողովրդին, էս ինչ վիճակ ա, ստաստիկներ անում, չգիտես ինչ կապիկություն անում, պարում ա, չգիտեմ ում դեմը պարում ա, խայտառակ վիճակ, Փաշինյանը իրանք ինչ են ինքայացնում, էս խելագարի, ասում եմ, գիշ քար գցեն, որ տաչեն անեն, չի կարելի այդպես վիճակ անա, մեզ էլի մեղք է։ Էս ժողովրդին համբերություն ա պետք, նույնն էլ իրանց ա, ընկեր Կարապետյաններին, որ էս ժողովրդի էս վիճակը ինչքան կարելի ա։ Դուք որտեղից եք եկել ես։ Ստեղ եմ ապրում, տուն եմ ստացել, եկել եմ, ստեղ եմ ապրում, 3 տրոփ 14 շենքում, անապով խավ էի, վարձով էի ապրում, 16 թվից դուրսում էի անցկացնում, Արտաշենը վարձով էլի, ու եկել եմ ստեղ, էս նոր 30-ին, ամսի 30-ին, անցյալ ամսվա, եկել եմ ստեղ, ապրում եմ իմ աղջկա հետ, երկու հաշվանդամ ենք։ Նարեկ Կարապետյանն արդեն այստեղ է։ Նարեկ Կարապետյան ջան։